Պաշտոնավարման 1 տարին առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը որոշել էր ամփոփել Նուբարաշենի հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնում։ Հայաստանը միանում է չկա առողջություն առանց հոգեկան առողջության աշխարհում ընդունված կոչին՝ գնում դեպի համայնքային հոգեկան առողջության զարգացմանը։ 2018 թվականից սկսած նախարարությունը հավելյալ միջոցներ է դուրս գրել հոգեկան առողջության կենտրոնների համար, որոնց միջոցով հնարավոր է դարձել հաստատությունների սանիտարահիգիենիկ պայմանները որոշակիորեն բարելավել։ Մենք ապահովում ենք Զուգահեռ թղթով, համոչնի ասելը, բայց իրականում չենք ապահովում եւ իրանից էին վերցնում, խնդրում էին հարազատներին։ Հիմա բոլոր հիվանդներ ունեն ամսական սննդի հարցը ոնց է։ Սննդի հարցը լուծված է ամբողջությամբ, իրանք օրը 3 անգամ ստանում են, ընդ որում գրաֆիկը շեղել ենք այնպես, որ իրանք են խնդրել։ Մամուլի ասուլիսի վայրը Թորոսյանը պատահաբար չեր ընտրել նախ ցույց տալու համար, որ թաքցնելու բան չունեն, բացի այս մամուլին մասնակից դարձնելու խնդիրների վերհանմանը լուծմանը։ Ոչ համանում նաեւսա սահմաններում աջակցել նման կենտրոններին, որ մեր քաղաքացիները ավելի լավ պայմաններում պահպանեն, մինչև որ մեր այսպես կոչված հնարավորությունները թույլ կտա ինքներս դա անենք։ Առողջապահության նախարարի պաշտոնավարման 1 տարվա արդյունքների մասին բարձրացվել են առաջնային ուղղակի ավելի քան 10,000 բուժաշխատողի աշխատավարձերը։ Վերանայվել է Stand for Life ծրագիրը, ոչ դեղապատ ստենտի փոխարեն դրվում է դեղապատը։ Չարորակ հիվանդությունների վիրահատական բուժումը պետպատվերի շրջանակում է։ Նախարարության առանձնացրած 28 կետերից մի քանիսն էր։ Հերթել լրագրողների հարցերինն է։ Գարդասիլ պատվաստանյութի թեման դեռ արդիական է։ Որոշել է, որ երբ որ ես ունենամ աղջիկ, ես եթե Հայաստանում հասանելի չլինի այդ պատվաստանյութը, վերցնելու եմ իրան տանամեն երկիր, որտեղ որ այդ պատվաստանյութը օգտագործվում է, ու իրան պատվաստելու եմ այդ երկրում։ Արսեն Թորոսյանն անձամբ օգտագործել է այդ պատվաստանյութը, վստահեցնում է, Հայաստանը շարունակելու է փրկել կյանքեր անկախ դրա դեմ անհիմն մեղադրանքներից։ Նախարարը չի բացառում, որ հակապատվաստումային քարոշչությունը Հայաստանում կարող է համարվել քրեորեն հետապնդելի արարք։ Մենք որոշ պատվաստումների մասով ունենք 90%-ից արդեն ցածր, որը որ արդեն ահազանգ է մեր համար։ Կարմելուկի, եթե չեմ սխալվում։ Հակածխախոտային միջոցառումները եւս շարունակվելու են, Արսեն Թորոսյանը վճռական է։ Իդեպ նրա հորդորը որոշ նախարարներ այլևս չեն ծխում, անուններ առայժմ չեն հրապարակվում։ Մեր նոր կառավարությունում ձևավորվող, որը կառուցվածքի փոփոխությունից հետ ձևավորվի, փաստորեն ծխում են մոտավորապես 20%-ը, այսինքն ընդհանրապես 3 հոգի, որը շատ լավ ցուցանիշ է։ Եթե մենք կարողանանք գոնե ազգովի հասնել այդ ցուցանիշին, մենք շատ ավելի առողջ կլինենք։ Հեմոդիալիզի սարքավորումների գնման գործ Դավիթ Սանասարյանին առաջադրված մեղադրանք։ Մենք ոչ մեկի դեմ ոչ մի բան չենք արել, պարզաբանում է Թորոսյանը։ Մենք ուզեցել ենք պարզապես բացառենք որևէ միջամտություն կոնկրետ այդ գծով պետական գնումներին այդ պահին, որտեղ այդ պահին էլ մեր կողմից կասկածներ կային, որ կատարվում է միջամտություն։ Ինչ վերաբերում է այս թեմայով իր եւ Դավիթ Սանասարյանի միջև Facebook-յան նամակագրությանը։ Ես ուրախ եմ, որ Դավիթ Սանասարյանը քննությունը տրամադրել է այդ նամակագրությունը։ Արսեն Թորոսյանը չի բացառում, որ առողջապահության ոլորտում կոռուպցիա կա, բայց նախարարությունն ամեն ինչ անում է, որպեսզի դա բացառի։ Ասմիկ Օհանյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Ինձ իհարկե շատ